Հայ Գևորքյան, իրավունք թերթ, ինչու դուք չեք համագործակցում մեր երկրում ամերիկյան լաբորատորիաների հետ։ Ну, ես չգիտեմ այդ տեղեկությունը որտեղից է, եկեք հիշենք մեր ռուս գործընկերները երբ են եկել եւ COVID-ի դեմ Երևանից են պայքարում Հայաստանի Հանրապետությունում, սկզբնական ժամանակահատվածում մեր նմուշները մենք ուղարկել ենք ամերիկյան լաբորատորիա, ոնց որ ասում եմ մեր հարգելի Դավիթ Հայ Գևորքյանը ու գրեթե մոտ 600 նմուշ ուղարկվել է նաև այդ լաբորատորիա։ Մենք զուգահեռ ենք աշխատում եւ այդ լաբորատորիա հետ, այդ նշված լաբորատորիայի ընդդեղել են մեր գործընկերները առողջապահության, նաև մեր ռուս գործընկերների կողմից ծավալված լաբորատորիայում, դա կապված է ծառաբեռնվածությունից, բոլորը գիտեք, որ մեր առողջապահության լաբորատորիան բավականին ծառաբեռնված է, դրա համար մենք նաև դա հաշվի առնելով տարանջատում ենք եւ հոսքեր ունեց են կառավարում, որ եւ աշխատանքը արդյունավետ լինի եւ կարողանան երկու լաբորատորիան էլ համաչափ ծառաբեռնենք։